ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարը, կարծես թե այնտեղ սպասվածից շատ ավելին էր, բացի այդ, ինչպես է գնահատում դա ինքնաբուխ է, ժողովրդի պահանջն էր եւ խառնում է արդյոք իշխանության խաղակարտերը սանդարը։ Իմ տեղեկատվությունը միայն փաստորեն առցանց նայելուց է, դրանից երևում է ակնհայտ, որ դա ակնհայտ ինքնաբուխ էր, չեմ կարծում, որ հնարավոր է նման բան կազմակերպել, որտեղ հավաքված մարդկանց վերաբերմունքը շատ անկեղծ էր դասկացվում, արհեստական բան չկար այնտեղ։ Տեսեք, Սամվել Բաբյանի այցով կարծես թե իշխանությունը ասում է, կարող է գալ գնալ իբրև թե ուշադրություն չի դարձնում նրա այցին, բայց ակնհայտ է, որ Բաբայանի այցով ինչ-որ բան այնուամենայնիվ խոսում է, բացի այդ կապում է նաև Սերան Օհանյանի և Լևոն Մնացականյանի այցը դիրքեր Սամվել Բաբյանի երեք այցի և Արցախի արձագանքին։ Ինչպիսին է ձեր գնահատականը, հնարավոր է ինչ-որ փոփոխություններ նաև պաշտոնաբանման հետ։ Ես չեմ ուզում ճիշտ ասած տարբեր մարդկանց այցելություններ կապել կամ չկապել դրա հետ, դա իմ համար գուշակությունների ժանրից է, ես չգիտեմ, կարող է կապված էր, կարող է անկապված չէր։ Ես կարծում եմ, այստեղ շատ կարևոր էր Սամվել Բաբայանի այցելությունը և իր հրապարակային հայտարարությունները։ Մարդը հայտարարում է, որ ես անհանգիստ եմ ստեղծված իրավիճակով, համարում է, որ ստեղծված իրավիճակին ադեկվատ չի այն գործողությունները, որոնք ձեռնարկվում են, և ադեկվատ չէին դրանք շատ վաղուց։ Սա երևում էր նաև 13 թվականի իր նամակից, որը գրել էր և որը այնքան էլ ուշադրության չանհրաժեշտացավ ի վերջո, երբ որ հրապարակվեց։ Սա շատ կարևոր է։ Կարևոր է, որ ինքը ասում է, ես չեմ եկել որևէ մեկից կամ պաշտոն ստանամ կամ չստանամ, ես եկել եմ դնեմ ժողովրդի կողքին և օժանդակել, օգնել իմ ուժիմ, իմ հնարավորությունների չափով։ Ես ճանաչելով իրեն շատ վաղուց, ես համարում եմ, որ ինքը անկեղծ է այստեղ, իսկապես անկեղծ, նա գնացել է փորձելով ինչ-որ բան անել։ Ինչ կհաջողվի իրեն անել դա, այսինքն ինչքանով օգտակար լինել, այստեղ արդեն շատ կախված է իշխանությունների պահվածքից։ Ուզում են իշխանությունները ենթադրենք ինչ-որ բան օգտվել, օգտագործել նրա գիտելիքները, նրա ունեցված հնարավորությունները, ունակությունները, թե ոչ, դրանից կախված է շատ բան։ Գուշակություն անել չեմ կարող, բայց ելնելով նրանից, որ ասենք լրատվություն այսօր եղավ, որ ինչ-որ ես չգիտեմ, եթե դա ճիշտ է, պատգամավորներից մեկին են ծեծե բան, ես ճիշտ ասած համարում եմ, որ եթե դա ճիշտ է, ուրեմն այդքան էլ ադեկվատ չի պահված իշխանությունների։ Տեսեք, իշխանությունները նույնիսկ նաև Ղարաբաղյան ասում են, որ հայրենիքի կողքին դինելու համար պաշտոններ պետք չեն, այլ կերպ ինչպես կարող է օգնել Սամվել Բաբայանը։ Բայց մարդը չի էլ ասում պաշտոններ, 13 թվականին, որ նա գրում էր, թե ինչ է պետք անել, չէր ասում ինձ պաշտոն տվեք, հիմա էլ չի ասում, նա ասում է իմ գիտելիքները, իմ ուսումնասիրությունները, իմ դիտարկումները ցույց են տալիս, որ սա է պետք, որևէ մեկը դա չի էլ շխտում ի դեպ։ Բայց նրան ուզում են նշանակել նախար և նա դեմ չէ։ Երեք պահանջում էին այդպես արցախցիները։ Եվ նա դեմ չէ։ Ես չգիտեմ, ես դա երեք լսել եմ արցանց, և անկեղծ ասած ես կարծում եմ, որ օգտագործելու լավագույն ձևը դա է, բայց ես դա ի վերջո դա իշխանություններն են որոշում։ Հակասությունը թող գտնեն այլ ձև իշխանությունները, ես կարծում եմ, որ կարող են նաև գտնել այլ ձև, կարող օգտվելու նրա ունակություններից, օգտագործելու նրա գիտելիքները, նրա ունակությունները, հիմա դա իշխանություններն են որոշելու։